Մինչև հարցիս անդրադառնալը ուզում եմ մի քանի արձանագրումներ անել։ Պարոն վարչապետ, այստեղ խոսեցիք, որ չեք լսել ընդդիմադիր ուժերից որևէ մեկը ընդհանրապես գերիների հարցով զբաղվի եւ իր ջանքը միացնի այն կառավարության այն ներդրած ջանքերին, որ գործադրվում է, ես նշեմ, որ իմ ղեկավարած քաղաքական ուժը, հանուն հանրապետության քաղաքական ուժը այս պահին միջազգային տարբեր ատյանների, կազմակերպությունների, նաև դեսպանների, Հայաստանում հավատարմագրված դեսպանների հետ ենք հանդիպում եւ մեր համեստ լուր աջակցությունն ենք բերում այն ջանքերին, այն հավաքական ջանքերին, որ կատարվում են։ Այստեղ արտգործնախարարը խոսեց անվտանգության մասին, դուք էլ մի քանի արձանագրումներ արեցիք։ Ես կարծում եմ, որ Հայաստանի արտաքին քաղաքականության հիմնական ուղղություն որպես վկայաբերել անվտանգությունը իհարկե շատ կարևոր է, բայց անվտանգությունը կարևոր է, եթե կա անկախություն։ Մենք հասկանում ենք, որ պատերազմից հետո մենք լրջորեն հարվածի տակ ենք դրել մեր երկրի անկախությունը եւ չի լինելու անվտանգություն, եթե մենք չունենանք բավարար չափով ինքնիշխանություն եւ անկախություն եւ աշխարհի հետ հարաբերվելու ազատություն, որը եւ կարող է ապահովել մեր բավարար չափով անվտանգությունը։ Հիմա հարցս, պարոն վարչապետ։ Մենք հասկանում ենք, որ Արցախում պատերազմից հետո բոլորովին նոր ուժային, այսպես դասավորություն է, եւ Հայաստանը ի սկզբանե հայտարարել է, որ Արցախի անվտանգության երաշխավորն է։ Մենք մնում ենք արդյոք մեր հայրենիքի արցախյան հատվածի անվտանգության երաշխավորը, Արցախի բնակչության անվտանգության երաշխավորը, որովհետև այնտեղ խաղաղապահություն իրականացնող երկրի արտգործնախարարը գոնե նախորդին հայտարարում էր, որ դա ռուս խաղաղապահների օրինակ ազդեցության գոտի է։ Որն է մեր պատասխանը այս ամենին։ Արդեն պատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ պարոն Բաբաջանյան հարցի համար։ Գիտեք, ձեր հարցը երկու մաս ունի՝ գործնական եւ ֆունդամենտալ։ Գործնական մասը հետեւյալն է, օրինակ Հայաստանի Հանրապետությունը իր ողջ պատմության ընթացքում կամ 1996 թվականից եղել է հավաքական անվտանգության պայմանագրի, հետագայում նաև պայմանագրի կազմակերպության անդամ։ Եվ ինչքան էլ մենք համարել ենք, որ Հայաստանի Հանրապետության անվտանգության երաշխավորը ինքը Հայաստանի Հանրապետությունն է, մենք նկատի ենք ունեցել նաև այն իրավապայմանագրային բազան, որը Հայաստանի Հանրապետությունը ստեղծել է իր հարաբերությունների շնորհիվ։ Հայաստանի Հանրապետությունը եւ Արցախի Հանրապետության հարաբերություններում անվտանգային ոչ մի բան չի փոխվել, բայց ակնհայտորեն ավելացել է նոր գործոն։ Եվ այդ գործոնը ռուս խաղաղապահների ներկայությունն է Արցախում։ Արդյոք դրական է ռուս խաղաղապահների ներկայությունը Արցախում թե բացասական, միանշանակ դրական է։ Եվ այդ ներկայությունը կոնկրետ անվտանգային խնդիրներ լուծելու համար է տեղի ունեցել եւ որոշումը կայացվել է այս համատեքստում։ Ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրեմ այն փաստի վրա, որ Լեռնային Ղարաբաղում ռուս խաղաղապահները տեղակայվել են նաև Հայաստանի Հանրապետության որոշման հիման վրա։
Ինքը Հայաստանի Հանրապետությունն է թուղթ ստորագրել, որի հիման վրա մենք որոշում ենք կայացրել։ Եվ նաև այնտեղ ռուս խաղապահների ներկայությունը այնքանով որքանով բացվել է նաև մեր որոշման հիման վրա տեղի է ունեցել հենց այդ շրջանակում, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը կարողանա լիարժեք կատարել այս մասով Արցախի անվտանգության երաշխավորի իր գործառույթը։ Ինչ վերաբերվում է անկախության եւ ինքնիշխանության թեմային, այդ ընդհանրապես 21-րդ դարի ամենակարևոր քննարկվող թեմաներից մեկն է։ Եվ օրինակ մենք պետք է պատասխանենք մի հարցին։ Մեզնից հեռու օրինակ եմ բերում, որպեսզի շատ կոնկրետ անալոգիաներ չլինեն։ Օրինակ Ավստրիան անկախ պետություն է, թե անկախ պետություն չի։ Օրինակ Նիդերլանդները անկախ պետություն են, թե անկախ պետություն չեն։ Իհարկե անկախ եւ ինքնիշխան պետություն են, ինչը նշանակում, բայց փաստն այն է, որ այդ երկրի տնտեսության, անվտանգության, ընդհանուր հարկային քաղաքականության ոչ բոլոր որոշումներն են, որ կայացվում են Նիդերլանդների խորհրդարանի կողմից կամ կառավարության կողմից կամ որևէ պետական կառավարման այլ մարմնի կողմից, բայց կայացվում են այդ երկրների ներկայացուցիչների մասնակցությամբ։ Շնորհակալ եմ։ Արձագանք։ Պարոն վարչապետ, ուզում եմ մասնավորեցնեմ հարցս նորից Հայաստանը Արցախի անվտանգության երաշխավոր շարունակում է մնալ թե ոչ, Հայաստանը արդյոք պատրաստ է քաղաքական պատասխանատվություն ստանձնել Արցախի համար, ի վերջո պետք է հստակ լինի մարդկանց համար, ովքեր շարունակում են ապրել Արցախում, շարունակում են ներդրումներ անել, սեփականություն ձեռք բերել եւ այդ ամենը պետք է հստակ երաշխավորված լինի եւ այդ երաշխավորը պետք է ըստիս լինի Հայաստանը։ Մենք վերստանձնում ենք այդ կարգավիճակը, այդ դերը, թե ոչ, թե դա թողնում ենք ապագային, երբ ավելի կարգավիճակի ճշգրտումից հետո միայն մենք ուրեմն մեր անելիքը ավելի կորոշակիացնենք։ Գիտեք ինչ, ուրիշ բան է, երբ որ մենք դրան վերաբերվում ենք որպես վերնագիր, ուրիշ բան է, երբ որ մենք վերաբերվում ենք որպես, երբ որ ասում ենք երաշխավորը, մենք ինչ նկատի ունենք, որ Հայաստանը կարող է դիմակայել անվտանգության ցանկացած մարտահրավերի։ Եվ այս գործառույթը կատարելու համար է նաև, որ Հայաստանի Հանրապետությունը միջոցները ձեռնարկել, որպեսզի Արցախում տեղակայվեն ռուս խաղաղապահ ուժեր, եւ դա Հայաստանի Արցախի անվտանգության երաշխավոր լինելու գործառույթի իրականացման մի սեգմենտ է։ Եվ այդպիսով ռուս խաղաղապահների ներկայությունը Արցախում ոչ թե հակասում է այդ տրամաբանությանը, այլ այդ տրամաբանության շղթայի մի շատ կարևոր օղակն է, որտեվ եթե այդ խաղապահները ցավոք սրտի իրողություններ այդպես եղավ, այնտեղ չլինեին, այդ որոշումը չկայացվեր, հնարավոր է, որ մենք այդ գործառույթը ոչ թե հնարավոր է, այլ չկարողանայինք իրականացնել, սրա մասին է խոսքը։ Իսկ ամբողջական պատասխանը թերևս պիտի փնտրել այն հարցի եւ պատասխանի մեջ, որ բարձրացրեց պարոն Բագրատյանը, եւ ընդհանրապես անվտանգային միջավայրի հետ կապված իմ պատասխանների շրջանակում։ Շնորհակալ եմ։